Շուշի ազատագրումը միայն առանձին տոն չէ, այն ռազմաքաղաքական հաղթանակ լինելուց բացի, խորհրդանշում է նաև Արցախյան ազատամարտի հաղթանակը, քանի որ վերջինս ըստ էության հաղթանակի օր չունի։ Թվականը վճռորոշ էր Արցախյան ազատամարտում։ Տեղային հաղթանակները հանգեցրին ի վերջո մեծ օպերացիայի իրականացմանը՝ Խոջալույի ազատագրմանը, որը ռազմական հաջողությունից բացի ուներ նաև կենսական նշանակություն։ Խոջալույի օդանավակայանի շնորհիվ հնարավոր դարձավ էականորեն ամրապնդել կղզիացած Արցախի հետ օդային կապը։ Հաջորդ հանգրվանը պետք է լիներ Շուշին, որի ազատագրության հարցը սկսվում է քննարկվել 1992 թվականի մարտից, սակայն օպերացիան ոչ միայն ռազմական, այլև ներքին ու արտաքին քաղաքական բարենպաստ իրավիճակ էր պահանջում։ Շուշին դարձել է Ստեփանակերտի բնակչության համար թիվ 1 սպառնալիքը։ 1991 թվականի վերջից մինչև ազատագրումը Շուշիից Ստեփանակերտի ուղությամբ արձակվել էր մոտ 5000 հրթիռ եւ արկ, որից 1000-ը միայն 1992 թվականի ապրիլին։ Ազատամարտի մասնակիցները պատմում են, որ Շուշիի ազատագրման որոշումը օդում կախված էր։ Ստեփանակերտում էին հավաքվում տարբեր ջոկատներ։ Պատմում են, որ հրամանատարական կազմի մի մասը իրար հետ Շուշիի գրավման նախորեին է ծանոթացել։ Առաջ դեպքում, այսինքն որ ես խմի քեսը կտողամ, խմի քեսը տանեմ առաջ։ Ես կարծա, որ նա դրեժեցից մի թոքի, մետրից 10 թոքի կամ 13 թոքի, արժեն խմի մի երեք։ Առաջ դեպի դրանից միապե չի, միապե չի։ Հա, ես նա կասեմ։ Ընդ էլ դրեժը կասեմ։ Մայիսի 8-ի գիշերը ժամը 2-ից հայկական հրետանին սկսում է հրետակոծել Շուշի բերդաքաղաքը։ Առաջին հայացքից ամեն ինչ հոգուտ ադրբեջանցիների էր՝ բարձր թիր, կենթանի ուժի և սպառազինության գերազանցություն։ Հայ մարտիկների ընդհանուր թիվը 1200-ն էր, որը չէր համապատասխանում ռազմագիտության տարական կանոններին, ըստ որոնց հարձակվողները պետք է ուժի գերազանցություն ունենան։ Հարձակման ճակատային գիծը մոտ 25 կիլոմետր էր, հարձակողական ուղությունները 4 էին, Շոշի կամ Արևելյան ուղություն, 26-ի կամ Հյուսիսային ուղություն, Լաչինի կամ Հարավային ուղություն և Քյոսալլարի կամ Հյուսիսարևմտյան ուղություն։ Վալերա 13-ին։ Ուրեմն եթե մի տանկ լինի և երկու BMP իրար հետևից, այդ մերոնք են, Եվ խաչեր լինի իրանց վրա, այդ մերոնք են։ Ոնց հասկացար։ Զգուշացրու ձերոնց։ Մարտական առաջին խնդիրը Շուշի տանող ճանապարհին գտնվող Լիսագոր, Զարսլու, Ջանհասան, Կարագյավ բնակավայրերի ազատագրումն էր։ Երկրորդ խնդիրն էր Ստեփանակերտի կողմից հակառակորդին ջախջախել բարձունքներում, Շուշիի մատույցներում, վերախմբավորել ուժերը, ապա դիրքավորվել Շուշիի ծայրամասերում։ Մայիսի 8-ի երեկոյան արդեն մարտական առաջին ու երկրորդ խնդիրները լուծված էին։ Հայկական կողմը դադարեցնում է կրակը, որ բացված միջանցքով հակառակորդը հեռանա դեպի Լաչին։ Ադրբեջանցիների մեծ մասը խուճապահար հեռանում է։ Մարտը Շուշիի մատույցներից տեղափոխվում է քաղաք։ Մի քանի ժամ տևած փողոցային մարտերից հետո ադրբեջանական զինուժը ջախջախվում է, Շուշին ազատագրված է։ Հպարտություն և պարծանք Շուշվա խորհրդանիշ Սուրբ ամենափրկիչ եկեղեցու, Ղազանչեցոց եկեղեցու գմբեթին դեռևս չի վերահաստատվել խաչը,
բայց արդեն ծածանվում է երագույն դրոշը։ Ինչքան էլ Շուշի ազատագրման մասին գրվի ու խոսվի, միևնույն է քիչ է, որովհետև բացի նրանից, որ այն արցախյան պատերազմի հաղթանակի ու հայկական ոգու ու միասնականության սխրանքի խորհրդանիշն է, յուրաքանչյուր սերունդ իր բաժին ոգևորությունն է ստանալու այս հաղթանակից, հերթական անգամ իմաստավորելով պատմությունը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։